Հայաստանի հանքարդյունաբերողների համաժողովին գործադիր մարմնի ղեկավարը կարևորում է հանքարդյունաբերության ոլորտը երկրի զարգացման, տնտեսական ակտիվության և ՀՆԱ-ում արձանագրվող առաջանցիկ տեմպի տեսանկյունից։ Իսկ մարտահրավերների համատեքստում նա առանձնացնում է հատկապես Հայաստանի տարածքային ամբողջականությանը սպառնացող վտանգը։ Մասնավորապես, մենք հսկայական պրոբլեմներ ունենք ավազի արդյունաբերության ոլորտում, որովհետև էս այն ոլորտներից է, որ թափանցիկության լրջագույն խնդիր կա, եւ մենք այդ խնդիրները լուծելու դժվարություններ ունենք, այդ թվում այն պատճառով, երբ որ մենք վճռական քայլերի գնալու տրամադրվածություն ենք ունենում, շինարարության այս ծավալների պատճառով շատ արագ մենք ճնշում ենք զգում շինարարության ոլորտից, որովհետև պարզվում է, որ եթե ամեն ինչ ստանդարտի մեջ տեղավորենք, պարզապես այս գոնե ինչ որ մի բավականին երկար ժամանակ Հայաստանում շինարարությունը կկանգնի, որովհետև հենց ավազի ոլորտում ահռելի ստվեր կա, ընդ որում ստվեր, որը ամեն օր մեր փողոցներով եւ մայրուղիներով երթևեկում է, բայց մենք այդ ստվերին հետ առնչվելու ձևերը չենք գտել եւ սա լրջագույն մարտահրավեր է։ Էլ չեմ ասում, որ մենք ստեղ պետական անվտանգության երևույթներ, տարածքային ամբողջականության խախտման պրոբլեմների հետ ենք առնչվում, եւ որ պարզվում է Արաքս գետից մենք ավազ արդյունահանելով մեր երկրի տարածքն ենք կրճատում, ոչ թե մենք, այլ նրանք, ովքեր դա անում են, եւ մենք այստեղ էֆեկտիվ հակազդման մեխանիզմներ շատ չունենք։